Բարև բոլորին, սիրելի գոլեկաներ, ուզում եմ այսօր կիսվել իմ հերթական գնումներով, դրանք տարբեր բաժիններից են, կարծես ամեն բաժնից քիչ-քիչ պատվիրել եմ։ Այս Beauty Lab ուրեմն մասկայից սկսեմ, ես նախորդին սև ածուխովը վերցրեցի, շատ էի գո, սա ալոեի ուրեմն յուղով է, այն ունի հատկություն մաքրելու դեմքը, հատուկ այդ սև կետիկներից նորից, հա, խորը մաքրում է տալիս մաշկին և սնուցում է միևնույն ժամանակ, սա նույնպես այս անգամ կփորձեմ, իհարկե փապկացնելուց հետո էքսպերտ շարքի այս B և C, ան արդեն ունեի, վաղուց ունեի, բեն և ցեն այս անգամ պատվիրեցի, դրանց միջոցով կփապկացնեմ դեմքը, լավ պիլինգ կանեմ, կմաքրեմ և իհարկե պլյուս նաև Beauty Lab-ի այս մասկան կտնեմ, իդեպ ասեմ ես հրավիրված եմ մեծ խնջույքի և ուզում եմ թարմ տեսք ունենալ, հետևաբար պատվիրել եմ այս մեր տնային պայմաններում ընտիր պիլինգը, մաքրող միջոցները դեմքի համար 10-70 և 10-69 այս կոդերով էքսպերտ շարքը, մեկ անգամ գնում եք, այս կարելի, եթե կարելի է թանկարժեք ասել, այս միջոցները, բայց դուք ապահովում եք մի քանի անգամ ավելի մատչելի սալոնային խնամք, այսինքն մեկ անգամ վճարելով դուք խնայում եք ձեր դրամապանակը, ինչպես նաև չեի կարող անտարբեր անցնել այս Grand Prix ձերքի կրեմների հանդեպ, իրանք ակցիայով էին, երկուսը գնել դեպքում հատուկ գնով էր գալիս, ոնց որ մեկ գնով կար, հա, և իհարկե ես երկուսն էլ պատվիրեցի հենց ինձ համար, որովհետև իրանք յուրահատուկ էլի սալոնային խնամք են ապահովում փափկություն հենց տան պայմաններում։ Մասկայի կոդն էլ ասեմ, Beauty Lab 0224, ահա, օգտագործման ձևը իհարկե նույնպես կա, հաջորդը խոհանոցային բաժնից, սա ուրեմն փակոցներն են արդեն հա սկսվել, փակոցների համար է, որպեսի բանկան տակ ջրից հանեք, դնեք, տեղափոխեք, սա էլ կափարիչի համար է, որ այսպես մագնիտով է, հա, կպավ, կապարիչը տակ չլինի, հա, մի անգամից սրանով կարողանակ բռնել և տեղափոխեք, սա ինձ պետք կգա հաստատ, ահա այս բռնիչը, իհարկե կոտը մոռացա ասել ձեզ, մի րոպե, 11-781, ահա, այս բռնիչը, որը երկու այսպես մատների համար է, հա, նախատեսված, ամբողջ ձեռքը չես անցկացնում մեջը, սիլիկոնից է, 11-782, սիրուն է գույնը, մեկ հատը վերցրեցի, որ տեսնեմ ինչպես է, հաջորդը կպատվիրեմ, էլի անպայման, 11-782 կոդը։ Այս օծանելիքը նորություն է, իդեպ ինչպես նշեցի ես կոգտվեմ մեր նորույթից, շատ հետաքրքիր հոտ ունի, կարելի քաղցր չէ, բայց ոնց որ ծամոնի ուզենաս ցանողին ուտես, այդպիսի տպավորություն է թողնում, ծամոնի այսպես համով կոնֆետի բույր է գալիս 33-17, ինձ թվում է ավելի ինքը համապատասխան է 14-13-17 այդ տարիքի աղջիկների, ինձ այդպես է թվում իմ ճաշակի ուրեմն նկարագրությամբ եմ ասում, գուցե և դուք էլ հավանեք ձեր տարիքին ցավեք, օգտագործեք, իրա ինչ է ինձ դուր եկա, որ գրպանին է շատ հարմար, նկատի ունեմ պայուսակներին փոքրիկ, կամ այո, եթե պայուսակ չեք սիրում կրել, գրպանի մեջ դնել, իրան գրիչի չապին են, բավականին սիրուն դիզայնով, տեսեք ինձ սիրուն է, մյուս հոտերը կփորձեմ անպայման, սա կնվիրեմ, սա կնվիրեմ այդ տարիքի աղջկա, բայց ես մյուս հոտը կվերցնեմ անպայման, սրա կոտը, մի րոպե ասեմ,
Ահա 33 17 կոնֆետի հոտ կարելի է ասել, անուշ բույր, բայց նորից եմ կրկնում, ինձ համար ավելի դեռահասի օծանելիք է։ Մեր ճաշակին ընկեր չկա։ Իհարկե, չէ, կարող են տարբեր անցնել այս շամպունների Black Detox սևածուխով, որը խորը մաքրում է գլխամաշկը, շերտերը, և հատկապես եթե յուղոտ է ձեր գլխամաշկը, ուրեմն այն փրկություն կլինի ձեր իսկ համար։ Այս անգամ ակցիա էր, բավականին մատչելի կարելի էր ձեռք բերել, ահա 89-61 կոտը, և չէ, կարող անտարբեր անցնել, ընդեր բան է, ու ինչու չէ, թեկուս և տանը ունեմ, անպայման թող ավել մնա։ Իհարկե այս հիանալի միջոցը գազոճախի մաքրիչով ոչ միայն, սրանք անբաժան մասն են կազմում իմ տան մեջ, ուղղակի արդեն նախորդը վերջանալու վրա էր, և որպեսի չվերջանա, ես պատվիրեցի, բացի այն այս անգամ մատչելի էր եկել նախորդի համեմատ։ Այս ծալովի, ուրեմն քամիչները, տարաները, տարբեր նպատակներով են մարդիկ օգտագործում, նույնիսկ հացաման են օգտագործում, ես միրգը, բանջարը, ամեն ինչը լցնում եմ այստեղ, լվանում իրենով, և նույնիսկ այդպես էլ դնում սեղան են։ Տեսեք, սա ծալած վիճակում նվեր եմ գնել, իդեպ շատ հավանեցին, ես նվեր գնեցի, սա էլ արդեն բացած վիճակում է, ինքը տեղ չի զբաղեցնում, հարմար է, անչափ, նվերին շատ հարմար է, կոտը ասեմ, մի ռոպե, 11 788, 11 788, ահա սա, այս կոշիկի, ուրեմն խնայող հարմարանքը, կոշիկի տեղը, հա, տարակի մեջ խնայելու համար, նույնպես իհարկե ինձ անհրաժեշտություն եղավ, և 5 հատը պատվիրելուց հետո, եվս 4 հատ պատվիրեցի, այն ինձ էլի կպատվիրեմ, ինձ շատ է պետք, քանի որ կոշիկները շատ են, և շատ խնամված տեսք է տալիս դարակին, հաճույք եմ ստանում, որ բացում եմ, որոնք դրված են սրա մեջ, ու հեշտությամբ գտնում եմ, ահա մի օրինակը այստեղ դրել եմ, չնայած կարելի էր ամիջապես դարակի մեջ ցույց տալ, բայց ոչինչ, այսպես տեսեք, ահա, և ինչ չներկայացրեցի, այս ստվերաներկը 55-67 ջրակայուն է, կոգտագործեմ, շատ են գովում աղջիքները, հետաքրքրվեցի, և ասում եմ, որ լավն է, ես նույնպես կփորձեմ օգտագործել, քանի որ հարմար կլինի, հա, այս շոքին, որպեսի արևից չլղոզվի, շպարը կարելի է սա օգտագործել, ինչպես նշվեց, ջրակայուն է, ու հանգիստ դուրս գալ արևին շոքին փողոց։ Եվս մեկ լավ բան, որ ստացել եմ 50% կտրոն, որը կօգտագործեմ 13 կատալոգի օծանելիքների համար, 50% յուրաքանչյուր օծանելիք, ես կարող եմ վերցնել այսքան մատչելի, և գրեթե ամեն ինչ, հա, ամեն ինչ ներկայացրեցի, նորեկների նվերները, հիանալի նվերներ ունեն մեր նորեկները, դա այս 3 հավակացուն է, եթե նորեկը կատարում է 15,290 դրամի գնում, նա կարող է ստանալ 20% զեղչ, ստանում է այս հավակացուն, այս գլխակապը և այս կսուկները, ստանում է 10 դրամով հաջորդ կատալոգի գնումների ժամանակ, և կուտակվում է այս միավորները, գրեթե 1500 դրամի միավոր է կուտակվում, կարելի ասել, որը կարող է փոխանվել նույնպես նվերով Faber-Lic կլուբում, ինչքան շատ է կուտակում, այդքան թանկարժեք նվերներ է ստանալու կլուբում օգտվելու դեպքում, կլուբի օգտվելու դեպքում, այսպես, իհարկե նաև գիտենք, որ եթե դուք նորեկ եք ու հրավիրում եք ձեր մտերիմներին նույնպես, որ կան օգտվեն այս հավակացույց, ընկերությունը ձեզ տալու է յուրաքանչյուր նորեկի համար
Առաջի երկու նորեկների համար 2700 դրամ, այնուհետև 3-4-ի դեպքում 2250 դրամ, այդպես գումարվում է։ Ինչքան շատ նորեկներ, այդքան բարձրանում, այդքան շատ բնականաբար գումար, եթե իրանք կատարում են իրենց առաջի քայլը, իսկ դուք 25 անձնական բալ եք կատարում։ Իհարկե մանրամասները ձեր նաստանիկներից կարող եք հարցնել, սա ընդհանուր տեղեկություն այս կատալոգի հիանալի գնումներից և ակցիաների վերաբերյալ, մնացածը ավելի մանրամասն աշխատանքային չաթում կարող եք տեղեկանալ ձեր նաստամիկներից նույնպես։ Հաճելի օր են կիսվեցի ձեր հետ իմ գնումներով, ձեզ լավ օր եմ մաղթում, հարցերի դեպքում գրվեք։